Հարգելի հայրենակիցներ, ինձ իհարկե ժամանակը չի բավարարի ամբողջությամբ ներկայացնելու համար այն արհավիրքներն ու դժբախտությունները, որ Հայաստանի վարչապետի աթոռին նստած անձնավորությունը մեզ պատճառել է։ Ամեն դեպքում ես փորձեմ հեղաշրջում բարյալեկված հասարակություն, հաղթանակած պետությունից պարտված ավերակներ, երկու հայկական պետության փոխարեն Թուրքին տված Արցախ, հազարավոր զոհեր, թշնամու կողմից խոշտանգվող Հայաստանի քաղաքացիներ, անվտանգության, տարածքային ամբողջականության ու պետական պահպանվող սահմանների մասին երազող Հայաստան, անորոշություն, անտերություն ու էլի շատ ու շատ բաներ։ Մի ժամանակ այդ վարչապետացուն հայտարարում էր, որ կամ ինքը կլինի Հայաստանում վարչապետ, կամ Հայաստանը երբեք այլ վարչապետ չի ունենա։ Այդ անձնավորությունը հիմա մեզ հասցրել է այն վիճակին, որ Հայաստանի Հանրապետության սահմաններին կարող եք գտնել ցանկացած պետության դրոշ, բացի Հայաստանի Հանրապետության պետական դրոշից։ Ու հենց նոր մի քիչ առաջ այս դահլիճում էլի առաջնահերթությունների հստակություն տեղի ունեցավ։ Խնդիրը փաստորեն ոչ թե մեր գերիներին ժամ առաջ բոլոր միջոցներով վերադարձնելն է, այլ ուղղակի հետաքննելը, տեսնելու համար, թե ով և ինչ պայմաններում է գերի ընկել։ Սա է առաջնահերթություններն այս մարդու։ Եվ երբ որ մտածում եմ, հարցնեմ, թե ոնց ես այս ամեն ինչը անում, ինչի ես այս ամեն ինչը անում, հասկանում եմ, որ էլի լսելու եմ հերթական հայեցողական պատասխանը։ Դրա համար երևի թե հետևյալը, ընդամենը պահանջ հանգիստ թողնելու Հայաստանի Հանրապետությունը, երևի պահանջ չկատարելու այն թշնամիների հանձնարարականները, որոնք ուզում են մասնատել Հայաստանի Հանրապետությունը, և երևի թե պահանջ խնդրանք գնալ այն միջանցքի ուղղությամբ, որը խոստացել է տրվել Հայաստանի Հանրապետության քաղաքացիների շահերի հաշվին։